Լամինատների նշված տեսականում 1 քառակուսի մետրը սկսած ընդամենը 2499 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ, աշխատում ենք ուղիղ եթերում։ Ռուսաստանը երկրում անօրինական բնակվող օտարերկրացիների գրանցամատյան է ստեղծում։ Կոմերսանտին ասել է ներքին գործերի փոխնախարար Ալեքսանդր Գորովոյը։ Գրանցամատյանում ներառվելուց հետո միգրանտները չեն կարողանա մեքենա վարել, օգտվել բանկային ծառայություններից, գույք գրանցել, ամուսնություն կնքել և լուծարել, երեխաներին մանկապարտեզներում և դպրոցներում գրանցել, մանրամասնել է Գորովոյը։ Թե երբ կստեղծվի ռեեստրը, հայտնի չէ։ Ներքին գործերի փոխնախարարը նշել է նաև, որ նման տեղեկատվություն փոխանցող կազմակերպությունների հետ դեռ էլեկտրոնային փոխգործակցության որոշ աշխատանքներ կան իրականացնելու։ Գորովոյը նաև ասել է, որ 24 թվականի դեկտեմբերի 1-ից Մոսկվայի օդանավակայաններում Ռուսաստան մուտք գործող օտարերկրացիների լուսանկարներով և մատնահետքերով նույնականացնելու փորձնական ընթացակարգ է գործարկվելու։ Փորձարկումից հետո ռուսաստանցի պաշտոնյան չի բացառել, որ համակարգը ներդրվի նաև բոլոր սահմանային անցակետերում, ինչ խնդիր է լուծում Ռուսաստանի Դաշնության իշխանությունը գրանցամատյան ստեղծելով։ Ռուսաստանի Դաշնության պետ դուման կքննարկի ռուսների համար երկխաղաղակացիության արգելքի հարցը։ Առաջարկվում է փոփոխություններ կատարել Ռուսաստանի Դաշնության քաղաքացիության մասին Դաշնային օրենքի 10-րդ հոդվածի 2-րդ մասով եւ 22-րդ հոդվածներով։ Եթե նախագիծն ընդունվի, 2-րդ քաղաքացիություն ունեցող ռուսները պետք է հրաժարվեն դրանց Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն ձեռբերելու կամ զույն օրենքի ուժի մեջ մտնելու օրվանից 6 ամսվա ընթացքում։ Հակառակ դեպքում Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն ստացած քաղաքացիները կզրկվեն Ռուսաստանի քաղաքացիությունից, իսկ Ռուսաստանի Դաշնության այն քաղաքացիների նկատմամբ, որոնքից ն է Ռուսաստանի Դաշնության քաղաքացիությունը ձեռք բերել, կկիրառվի խտրական հարկային ռեժիմ։ Օրինագծի բացատրական գրության մեջ նշված է, որ միջազգային հարաբերությունների պրակտիկայում երկխաղաղակացիությունը պետական անվտանգության ոլորտում ամենախնդրահարույց կողմերից է։ Երկրորդ քաղաքացիության խնդիրը հատկապես ակնհայտ է դառնում միջազգային իրավիճակի սրման, ահաբեկչական սպառնալիքի աճի և կամ պետությունների միջև ռազմական հարճակատման ժամանակաշրջանում։ Այնուամենայնիվ, Ռուսաստանի Դաշնության պետ դումայի ԱԲՀ հարցերով կոմիտեի ղեկավար Լեոնիդ Կալաշնիկովը Դիանովստին ասել է, որ կոմիտեն նախաձեռնություններ չունի ռուսների համար երկխաղաղակացիությունն արգելելու վերաբերյալ։ Ես նման բան չեմ լսել, մեր հանձնաժողովն այս հարցը չի քննարկում։ Կարծում եմ հիմա բավականին դժվար կլիներ դա իրականացնել, ասել է նա։ Հիշեցնենք նաև, որ ավելի վաղ պետ դումայի Իլիա Գումարնիստում առաջին ընթերցմամբ ընդունվել էր օրինագիծ, որն արգելում էր օտարերկրյա գործակալներին պաշտոններ զբաղեցնել Ռուսաստանի Դաշնության տարածաշրջանային հանրային պալատներում և բարձր պաշտոններում։ Այս և այլ հարցեր տաղավարում քննարկելու եմ հայկական Կարիտաս հասարակական կազմակերպության միգրացիոն ծրագրերի փորձագետ Տաթևիկ Բեժանյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Բեժանյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եվ այսպես, Տիկին Բեժանյան, Ռուսաստանը երկրում անօրինական բնակվող օտարերկրացիների գրանցամատյան ռեեստր է ստեղծում, իհարկե ժամկետների առումով դեռ որևէ հստակություն չկա, այնուամենայնիվ ինչ խնդիր է լուծում, որովհետև մենք օդանավակայաններում Ռուսաստանի Դաշնության այս խնդրին կարծեք թե չենք բախվել նախկինում, և հիմա փաստորեն և լուսանկար, և մատնահետք ու նաև նշվում է, որ չի բացառվում նաև սահմանային անցակետերում։ Ինչ խնդիր է լուծում Ռուսաստանը այսպիսի քայլերի գնալով համեցեք։ Մենք երկու տարբեր բաների մասին ենք խոսում. Ռեեստրը օտարերկրյա անօրինական օտարերկրացիների ռեեստրի մասին է, որը հուլիսի 23-ին, այս 24 թվականի ընդունված փոփոխություններից մեկն էր, Ռուսաստանի Դաշնություն մուտքի ելքի բնակության և գտնվելու մասին օրենքի փոփոխությունների մասին է խոսքը, և այնտեղ նշված էր, որ մտցվում է վերահսկվող գտնվելու ռեժիմ, հասկացություն, որի շրջանակներում լինելու է օտարերկրացի անօրինական գտնվող օտարերկրացիների ռեեստր։ Խոսքը սրա մասին է, այսինքն եթե անձը կատարել է օրինակ վարչական խախտում, ենթադրենք օտարերկրացին Ռուսաստանի Դաշնությունում մնացել է ավելի երկար,
Քանի իր միգրացիոն հաշվառման ժամկետն է, կամ ժամկետը ավարտելուց հետո չի երկարացրել, որևէ հիմք չունի երկարացնելու։ Ես խոսում եմ ամենապարզ վարչական խախտման մասին, եւ այս դեպքում, եթե անձը իր միգրացիոն հաշվառումը լրանալուց հետո չի երկարացրել, հիմք չունի եւ շարունակել անօրինական գտնվել, ինքը կհայտնվի վերահսկվող գտնվելու ռեժիմի տակ եւ կընկնի այս ռեեստրի մեջ։ Այս պարագայում, եթե անձը գտնվի այդ ռեժիմի տակ եւ գրանցված լինի այս ռեեստրում, նախ ինքը չի կարող ֆիզիկապես բացակայել իր բնակության հասցեից, այսինքն այն բնակարանից, որտեղ ինքը գտնվում է, որտեղ ինքը հաշվառված է, որտեղ ինքը ապրում է։ Թեկուս կարճաժամկետ նույնիսկ չի կարող կողքի խանութ հաց գնելու գնալ, այսինքն խոսքը սրա մասին է, ֆիզիկապես առանց ոստիկանի թույլ տվության չի կարող լքել այդ տարածքը, եւ երբ որ կհայտնվի այս անօրինական օտարերկրացին, անօրինական գտնվող օտարերկրացիների ռեեստրում, նրան այ արդեն չեն թույլատրի նաեւ որոշակի գործողություններ կատարել, օրինակ եթե նրա երեխան ծնվի, ինքը ուղղակի հնարավորություն չի ունենա գնա հիվանդանոց, գնա ոչ միայն հիվանդանոց, գրանցի իր երեխայի ծնունդը, այո, կամ իր մեքենան գրանցի, չգիտեմ, ցանկացած որևէ գործողություն ինքը ուղղակի չի կարողանալ, եւ պետական մարմինները, որոնք էլեկտրոնային տարբերակով կտեսնեն, որ օտարերկրացին անօրինական է գտնվում Ռուսաստանի Դաշնությունում, նրան ուղղակի ծառայություն չեն մատուցի։ Խոսքը սրա մասին է։ Սա այն խստացումներից մեկն է, այն բազմաթիվ խստացումներից մեկն է, որը սպասում է 2025 թվականին։ Վերահսկվող գտնվելու ռեժիմը ամենայն հավանականությամբ ապրիլ ամսից արդեն ուժի մեջ կմտնի, բայց սրան զուգահեռ արդեն իսկ փետրվարի 5-ին ուժի մեջ կմտնի միգրացիոն ռոզիսկ եւ վիսիլկա խստացումները, որոնց մասին ես էլի ձեր տաղավարում խոսել եմ, երբ որ ոստիկանությունը օրենքով տրված է իրավունք ցանկացած օտարերկրացու ցանկացած կասկածի պարագայում, այդ թվում կարող է ինքը կասկածել, որ անձը գտնվում է այս ռեեստրում կամ գտնվում է վերահսկվող ռեժիմի տակ, բայց առանց ոստիկանի թույլտվության դուրս է եկել, այսինքն ինքը չգիտի այդպես է թե ոչ, ընդամենը կասկածի պարագայում կարող է օտարերկրացուն 48 ժամով կալանավորել, իսկ հետո առանց դատարանի որոշման միայն ոստիկանության որոշումով երկրից արտաքսել։ Ըստ էության բավականին այսպես խիստ փոփոխություններ են սրանք տիկին Դեժանյան։ Ինչ վերաբերվում է օդանավակայանում բիոմետրիկ տվյալները վերցնելուն, դուք գիտեք եւ հավանաբար մեր հեռուստատողներն էլ, ես բազմաթիվ անգամներ նաեւ ձեր տաղավարում եմ խոսել դրա մասին, 21 թվականի նոյեմբերի 29-ին ուժի մեջ մտավ օտարերկրացիների, բոլոր այն օտարերկրացիների օրինակ աշխատանքի նպատակով, եթե մուտք են գործում Ռուսաստանի Դաշնություն, նրանք պարտավոր են ԵԱՏՄ երկրների քաղաքացիները մուտքի պայծ 30 օրվա ընթացքում այլ օտարերկրացիները պատենտ հանելու ժամանակահատվածում կամ աշխատանքի թույլտվություն ստանալիս անցնել բուժզննում, հանձնել մատնահետք, մատնահետք հանձնելու ընթացքում լուսանկարվել, եւ լուսանկարը մատնահետքը իդենտիֆիկացվում է միմյանց հետ, եւ օտարերկրացուն տրվում է պլաստիկ քարտ 10 տարի ժամկետով, որը միգրանտները անվանում են կանաչ քարտ, որտեղ քարտը կանաչ գույնի է, եւ յուրաքանչյուր 12 ամիսը մեկ պարտավոր են նաեւ այդ բուժզննումը անցնել, որպեսզի կարողանան իրենց միգրացիոն հաշվառումը երկարացնել։ Կրոկուսիթի դեպքերից հետո Ռուսաստանի Դաշնությունը, ինչպես նշում են իրավապահ մարմինների ղեկավարները, անվտանգության նկատառումներից ելնելով փորձում են ներդնել նաեւ սահմանակետերում, եւ փորձարարական տարբերակը սկսում են օդանավականից, որտեղ օտարերկրացիները, որոնք փորձում են, ցանկանում են մուտք գործել Ռուսաստանի Դաշնություն, հենց սահմանակետում, այնտեղ որտեղ անձնագրային ռեժիմն է, հենց այնտեղ իրենք պետք է հանձնեն մատնահետք, որը անմիջապես կներբեռնվի բազա, եւ հետագայում կկարողանան նաեւ համեմատություն անել, երբ որ անձը կգնա օրինակ, չգիտեմ, կանաչ քարտ ստանալու կամ պատենտ ստանալու։ Իդեպ մի փոփոխություն էր կա, որը ուղիղ կապ ունի սրա հետ, այն որ նախատեսվում է եւ արդեն փորձնական տարբերակը կիրառվել է, կիրառվում է հիմա, ստեղծել մի օտարերկրացի աշխատողների կամ երկարաժամկետ գտնվողների համար միասնական փաստաթուղթ։
մեկ միասնական փաստաթուղթ, որտեղ կլինեն նրա բոլոր տվյալները, այդ թվում եթե ոչ ԵԱՏՄ անդամ երկրի քաղաքացի է իր պատենտը, այսինքն այդ թույլտվությունը աշխատելու, կլինի իր բժշկական տեղեկանքը, կլինեն իր բիոմետրիկ տվյալները, կլինեն չիպով քարտեր, որոնք հասանելի կլինեն, եւ նաեւ իր միգրացիոն հաշվառումը, որոնք հասանելի կլինեն ոստիկանության աշխատողներին, եւ նրանք կկարողանան միգրանտին ստուգել, արդյոք նա օրինական է գտնվում թե ոչ։ Եվ արդեն Մոսկվայում սկսել են կիրառել, եւ եթե չեմ սխալվում, Սախրվեի կենտրոնում արդեն Ուզբեկստանի քաղաքացիներին տրամադրվում են այս փորձնական քարտերը, նույնիսկ մետրոյով, մետրոյի քարտը կարող է այդ քարտի մեջ ներառվել։ Տիկին Բեժանյան, իսկ մեր հայրենակիցներից արդյոք կան ահազանգեր այս փոփոխությունները, որքան են բացասական անդրադառնում, քանի որ դեռ փոփոխությունները ուժի մեջ չեն մտել, բնականաբար հայրենակիցների զանգեր չեն կարող ունենալ, սա կարող է լինել բացառապես մասնագիտական դիտարկում, ինչ հետևանքներ կունենա։ Ինչ հետևանք կունենա։ Մուտքի արգելքների աճ, արտաքսումների թվի աճ, միանշանակ, որովհետև ցանկացած փոփոխություն, որը Ռուսաստանի Դաշնությունը կիրառում է, ինքը իր հետևից բերում է այս շղթան։ Անմիջապես բնականաբար մարդիկ սրա մասին տեղյակ չեն լինում կամ մինչև տեղեկանում են, շատ հաճախ ՌԴ տարածքային մարմինները, այդ ու միգրացիոն ծառայությունների տարածքային մարմինները պատրաստ չեն լինում նոր փոփոխությունները կիրառելու, ինչի ականատեսը եղանք, երբ 21 թվականի նոյեմբերի 29-ի օրենք ուժի մեջ մտավ, մինչև մարտ ամիսը տեղեր կար, որ դակտիլոսկոպիայի սարքեր չունեին եւ մարդիկ մեծ ցանկության դեպքում անգամ չէին կարողանում մատնահետք անցնել, իսկ ժամկետը անցնելուց հետո իրենք հայտնվում էին մուտքի արգելք ունեցողների ցուցակում, չնայած իրենց կամքից անկախ էր, որ իրենք չունեին այդ դակտակարտաները։ Այսինքն սա պայման բերելու է մուտքի արգելքների թվի աճի, եւ մի քանի տվյալ ձեզ ներկայացնեմ, արդեն իսկ եւ 23 թվականին եւ 24 թվականի առաջին կիսամյակի տվյալները, երբ որոշակի ամփոփվեցին, պարզվեց, որ արտաքսումների թվի կտրուկ աճ կա Ռուսաստանի Դաշնությունում, նույն Գարավոյը հայտարարեց, որ 23 թվականին 22-ի համեմատ 65%-ով են աճել արտաքսումների թիվը, իսկ 24 թվականի տվյալները առաջին կիսամյակի երբ հրապարակեցին, արդեն իսկ 22,000 օտարերկրացու արտաքսել էին, չնայած 38,000-ի նկատմամբ 60% դա լուրջ ցուցանիշ է։ Այո, եւ 38,000-ի նկատմամբ կա որոշում, ադմինիստրատիվ վտարման որոշում կա, բայց 22,000-ին են դեռևս արտաքսել Ռուսաստանը։ Թե քանի տոկոսն է օրինակ նրանցից ազգության փայեր ունենք։ Ազգության փայերի տվյալ առավել եւս չեն կարող ունենալ, քանի սեն ՀՀ քաղաքացի, դրա տվյալներն էլ չունենք։ Դա կարող ենք ունենալ միայն այն դեպքում, երբ որ նրանք գան եւ չկարողանան վերադառնալ եւ ցուցակներ ստանանք Ռուսաստանի Դաշնությունից։ Դեռևս միայն ստանում ենք մուտքի արգելք ունեցողների ցուցակները, երամսյակը 1 մոտ 16-17,000 մարդու մասին է խոսքը, որ մուտքի արգելք են ունենում Ռուսաստանի Դաշնությունում։ Իսկ արտաքսումները, մինչև այս պահը դատարանի որոշումով է, եթե փետրվարի 5-ից երբ որ ուժի մեջ կմտնի նոր փոփոխություն, արդեն կլինի նաև ոստիկանության որոշումով, ես չգիտեմ, մենք ունենք այդպիսի միջպետական պայմանավորվածություն, որ նաև այդ արտաքսումների թիվը մեզ տրամադրի Ռուսաստանի Դաշնությունը, բայց իրենք ընդհանուր թիվ են հայտարում։ Տիկին Բեժանյան, մեկ այլ փոփոխության մասին եմ ուզում խոսենք, որը իրականում նաև հերքվեց, վստահեմ դուք եք տեղյակ, Ռուսաստանի Դաշնության պետդուման, որ պետք է քննարկեր ռուսների համար երկխաղացիության արգելքի հարցը, մենք սակայն տեսանք, որ բավականին մեծ էր աղմուկը, մտահոգությունը, եւ անմիջապես հաջորդեց պետդումայի ԱՊՀ հարցերով կոմիտեի ղեկավար Լեոնիդ Կալաշնիկովի մեկնաբանությունը, որ այդպիսի հարց չեն պատրաստվում, իրենց հանձնաժողովում էլ անգամ այդպիսի քննարկում չի եղել, չեն վերել օրակարգ։ Կարծում եք այսպես սուղակի, այսպես կեղծ տեղեկատվություն էր, թե պարզապես նաև ստուգեցին հանրային տրամադրությունները ու հետ քայլ արեցին։ Անկեղծ ասած կդժվանամ ասել, բայց մինչև նոր քաղաքացիության մասին օրենքը Ռուսաստանի Դաշնությունում իսկապես որպեսի ՌԴ քաղաքացիություն ձեռք բերեր որևէ օտարերկրացի, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, եթե ցանկանում էին ՌԴ քաղաքացիություն ձեռք բերել, պարտավոր էին սկզբում հրաժարվել իրենց քաղաքացիությունից, իրենց ունեցած,
Եվ միայն դրանից հետո կարող են ստանալ ՌԴ քաղաքացիություն։ Իդեպ սրա այս հիմ փաստի պատճառով մեզ մոտ կտրուկ աճեց քաղաքացիություն չունեցող անձանց թիվը։ Հիմնականում քաղաքացիություն չունեցող անձանց թիվը պայմանավորված էր նրանով, որ անձինք դիմում էին, դադարեցնում էին նախագահի հրամանագրով իրենց քաղաքացիությունը, ստանում էին քաղաքացիություն չունեցող անձի կարգավիճակ եւ փաստաթուղթ, որ կարողանան սահմանհատել, մեկնում էին Ռուսաստանի Դաշնությունում, ապացուցում էին, որ իրենք չունեն այլ քաղաքացիություն եւ նոր կարողանում էին ձեռք բերել ՌԴ քաղաքացիություն։ Նոր օրենսդրությամբ թույլատրվեց առանց հրաժարվելու իրենց քաղաքացիությունից ձեռք բերել ՌԴ քաղաքացիություն։ Ես կարծում եմ, որ իրենք փորձ են արել վերադառնալ այդ տարբերակին, բայց մյուս կողմից էլ իրենց համար սկսեց խնդիր առաջանալ, հատկապես մինչև 55 տարեկան տղամարդկանց պարագայում, ոչ թե ռուսների, այլ ռուսաստանցիների, որտեղ այս դեպքում քննարկվում է ռուսաստանցիներ, այսինքն ՌԴ քաղաքացիների այլ քաղաքացիություն ունենալը, երբ որ այլազգի ՌԴ քաղաքացիները փորձում էին իրենց ազգության պետությունների քաղաքացիություն ձեռք բերել, որոշակի առումով ապահովագրելով իրենց, եթե իրենք հրաժարվեն մեկնել, օրինակ, զինված ուժերում ծառայելու կամ մոբիլիզացիայից խուսափեն, Ռուսաստանի Դաշնության նոր քաղաքացիության մասին օրենքով սահմանված է զրկման ինստիտուտ եւ կարող են անձին զրկել ՌԴ քաղաքացիությունից։ Եվ նաեւ մեր հայրենակիցները այդ թվում ազգության հայերը փորձեցին ապահովագրել իրենց ձեռք բերելով օրինակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն եւ ապահովագրել իրենց քաղաքացիություն չունեցող անձ դառնալու հանգամանքից, եթե օրինակ ՌԴ-ի պարագայում իրենց զրկեին Ռուսաստանի Դաշնության քաղաքացիությունից։ Ես կարծում եմ, որ իրենք տեսան, որ այսպիսի միտում կա եւ փորձարվեց դա որոշակի առումով կառավարել, բայց հասկացան, որ հնարավոր է, որ մարդիկ ուղակի ընտրության պարագայում ընտրեն այն քաղաքացի իրենց մեկ այլ քաղաքացիությունը, քան ՌԴ քաղաքացիությունը եւ չշարունակեցին այս քննարկումները, այո։ Տեսեք, անցնող շաբաթների ընթացքում մի այսպես կարևոր իրադարձություն էր տեղի ունեցել, որը դարձյալ մամուլի ուշադրության կենտրոնում էր, մենք էլ բազմիցս անդրադարձանք այս թեմային, անցած տեսեք Ռուսաստանի քննչական կոմիտեն եւ ռազմական ոստիկանությունը շուրջ կալ էին կազմակերպել Սանկտ Պետերբուրգ երկու շուկաներում բերման ենթարկելով 150 տղամարդու, որոնց հետ քնչական կոմիտեի տարածած հաղորդագրության պարզում է, որ բացատրական աշխատանք են տարել եւ նրանք գրեթե բոլորը հասկացել են, իրենց կամքով որոշել են գնալ պատերազմ առաջնագից։ Դուք ընդհանրապես ինչպես եք գնահատում, որքանով են այս գործողությունները, այսպես ասած, ապօրինի, եւ մենք գիտենք, որ անընդհատ պատերազմի առաջին օրվանից այս խնդիրներին նաեւ մեր այսպես հայրենակիցներն են այնտեղ բախվել, փաստորեն այդ միտումը շարունակվում է նաեւ այստեղ։ Ես այստեղ մի ճշգրտում անեմ։ Այդ բոլոր մարդիկ ու նկատմամբ եղել է գործողությունները, եղել են Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ։ Հետևաբար Ռուսաստանի Դաշնությունը իր երկրի օրենսդրությունից ելնելով իր քաղաքացիների նկատմամբ որոշակի գործողություններ է իրականացրել։ Դրա վերաբերյալ ասել օրինական էր, օրինական չէր, բնականաբար ես չեմ կարող։ Ռուսաստանի Դաշնության իրավապահ մարմինները հայտարարեցին, որ սրանք այն անձինք էին, այն օտարերկրացիները, որոնք վերջերս ստացել են Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն, բայց հրաժարվել են զինվորական հաշվառման կանգնելուց եւ բացատրական աշխատանք տանելուց հետո, իրենք համաձայնել են եւ գնացել են, ավելին նույնիսկ համաձայնել են մեկնելու ռազմաճակատ, չնայած որ իրենք ակնկալում են, մեկ հոգի միայն, մեկ հոգի են դիմացել, նրանք զրկել են քաղաքացիությունից, որ այս մարդիկ ավելի շատ լինելու են խրամատ փորող, քան կոնկրետ գործողություններին մասնակցող։ Բայց հաշվի առնենք, որ սրանք բոլորը եղել են ՌԴ քաղաքացիներ, այո, մի հոգի հրաժարվել է եւ նրան զրկել են վերջերս ստացած իր քաղաքացիությունից, սրկել են ՌԴ քաղաքացիությունից։ Ես այլ միտում կա, որ ավելի վտանգավոր է, որովհետև նման վերաբերմունք կա նաև օտարերկրացիների նկատմամբ, որոնք ՌԴ քաղաքացի չեն հանդիսանում։ Այստեղ ավելի վտանգ կա, իր քաղաքացիների նկատմամբ պետությունը կարող է անել գործողություններ իր ընդունած օրենքների շրջանակում, որը ինքը արել է։ Ազգության օրինակ հնդիկների դեպքն ենք հիշում, ընդհանուր մինչև այնտեղ նախագահ որևէ օտարերկրացու նկատմամբ
իրարված նման գործողությունը, սա արդեն կլինի անօրինական։ Բայց կար այդպիսի տրամադրվածություն եւ կային հստակ գործողություններ, երբ փորձում էին ներգրավել օտարերկրացիներին, համոզելով, ինչպես իրենք են ասում, որ նրանք կամավոր ստորագրեին պայմանագիր եւ որպես պայմանագրային մեկնեին Ռուսաստանի Դաշնություն, նույնիսկ օրենքի փոփոխություն արեցին, որ նման մարդկանց ավելի հեշտացված կարգով են տալիս քաղաքացիություն։ Հիմա քննարկվում է, որ նրանց ընտանիքի անդամներին ևս հեշտացված կարգով տան քաղաքացիություն, այսինքն փորձում են խրախուսական միջոցներ կիրառել, եւ նույնիսկ եղան երկրներ, որ հայտարարեցին, եթե նման պայմանագիր կնքեն, իրենք իրենց քաղաքացիության պետությունում կհամարվեն քրեական հանցագործներ եւ հայտնաբերման դեպքում կպատժվեն օրենքի ողջ խստությամբ։ Տիկին Բեժանյան, ըստ էության, այն քաղաքացիները, որոնք Ռուսաստանի հենց քաղաքացիներ են, քնչական կոմիտեն իրավունք ունի նրանց այսպես շուրջ կալ կազմակերպել, տանել, բացատրական աշխատանք տանել, մինչև ընդհանուր առաջնագիծ տանել, չնայած ինչպես դուք նշեցիք, փաստորեն նրանք ավելի շատ այլ աշխատանք են անելու, քան բուն պատերազմական գործողություններին մասնակցել, որովհետև չկա վստահություն նրանց նկատմամբ։ Ամբողջ խնդիրն այնում է, որ այս մարդիկ երբ ստանում էին քաղաքացիություն, իրենք քաղաքացիության մասին օրենքից տեղյակ չէին։ Նոր քաղաքացիության մասին օրենքում հստակ նշված է, որ անձը, երբ որ ձեռք է բերում ՌԴ քաղաքացիություն, մինչև 55 տարեկան, ինքը միանգամից կանգնում է զինվորական հաշվառման։ Անձնագիրը տալիս, այդ վկայականը, կցագրման վկայականը անձնագրի մեջ տալիս են մարդկանց, այսինքն անձը երբ պատրաստվում է ձեռք բերել Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն, ինքը պետք է պատրաստ լինի, որ ինքը կանգնելու է զինվորական հաշվառման, եւ այո, իրեն պետք է հավաքագրեն եւ տանեն նաեւ ռազմաճակատ, որովհետեւ երկիրը գտնվում է պատերազմական վիճակում։ Ես չեմ արդարացնում, ես պարզապես օրենքի տեսանկյունից ներկայացնում եմ, ինչ է գրված օրենքում։ Այստեղ ավելի շատ այդ մարդկանց իրազեկ չլինելու հանգամանքն է իր դերը ունեցել, որ իրենք սրա մասին տեղյակ չլինելով այնուամենայնիվ դիմել եւ ստացել են Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն։ Օրենքի, այնինչ այս պահին գրված է օրենքի տեսանկյունից, այդ գործողությունները անօրինական չեն եղել, չնայած որ այս մարդիկ փորձել են ապահովագրել իրենց անօրինական միգրանտ դառնալու խնդրից, փորձել են ունենալ քաղաքացիություն, որպեսզի կարողանան աշխատել օրինական դաշտում, Ռուսաստանի Դաշնությունում, բայց հաշվի չեն առել, որ պետությունը իրենց նկատմամբ այլ պլաններ ունի։ Իդեպ, մենք տարիներ շարունակ նաև ձեզ հետ առիթ ենք ունեցել խոսելու, որ հատկապես այսպես 16-17 տարեկան տղաներին փորձում էին Հայաստանի Հանրապետությունից դուրս բերել, մինչև 14, մինչև 14 ընդտանել այնտեղ Ռուսաստանի Դաշնությունում գրանցում, ձեռք բերել դարձնել Ռուսաստանի քաղաքացի, որպեսզի ձերծ մնան այստեղ բանակում ծառայելուց, հիմա փաստորեն հենց այդ նույն մարդիկ լրջական խնդիրների առաջ են կանգնած Ռուսաստանի Դաշնությունում։ Տիկին Բեժանյան, կան այսպիսի ահազանգեր թե ոչ։ Ես չունեմ, որովհետև եթե անձը ձեռք է բերել Ռուսաստանի Դաշնության քաղաքացի, ինքը այլև եւ դադարեցրել իր ՀՀ քաղաքացիությունը, այլապես ինքը այստեղ եւս զինապարտ կլիներ, այսինքն դադարեցրել են եւ ունեն միայն ՌԴ քաղաքացիություն, հետեւաբար այդ մարդիկ պարտավոր են Ռուսաստանի Դաշնությունում ենթարկվել Ռուսաստանի Դաշնության օրենսդրությանը, եւ բնականաբար չեն կարող այդպիսի ահազանգեր լինել, որովհետև իմ հիմնական ֆունկցիան Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքների պաշտպանությունն է, աշխատանքային, եթե իրենք գտնվում են Ռուսաստանի Դաշնությունում եւ այստեղ ազգություն էական նշանակություն չունի, եթե նա Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում, իր նկատմամբ կատարվել են անօրինական գործողություններ եւ նա ունի աջակցության պաշտպանության կարիք, ապա այո, դա մտնում է մեր իրավունքների դաշտ եւ մենք պարտավոր ենք մաքսիմալ մեր ունեցած հնարավորությունների շրջանակում աջակցել եւ օգնել մեր քաղաքացիներին։ Իսկ շատ են այդպիսի Տիկին Բեժանյան, որոնք կան բավական, ցավոք ավելի շատ այնպես է ստացվել, որ մեր քաղաքացիների մոտ ոչ թե իրենց նկատմամբ է լինում խախտում, այլ իրենք են խախտողը լինում, եւ շատ հաճախ ցավոք դա առնչվում է կեղծ փաստաթղթեր ունենալուն, երբ որ մարդիկ ուղղակի ինչ-որ մեկին վճարում են իրենց համար
փաստաթղթեր սարքելու համար, իսկ հետո պարզվում է, որ բազաներում այդ փաստաթղթերը չկան, եւ իրենք հայտնվում են բավականին դժվար կացության մեջ։ Ցավոք, այստեղ չեն կարող օգնել, որովհետեւ կեղծ փաստաթուղթը, նաեւ Հայաստանի Հանրապետությունում կեղծ փաստաթուղթ ունենալը միայն կոռուպցիայի մասին չի խոսքը, դա քրեորեն պատժելի արարք է, եւ չի կարելի կեղծ փաստաթղթեր սարքել, որովհետև հիմա ամեն ինչ նախ էլեկտրոնային է, եւ եթե բազաներում մարդու տվյալները առկա չեն, ուստի ձեր ձեռքին ունեցած որևէ թուղթ ինչ որ կնիքով չի կարող հարց լուծել։ Դուք պետք է լինեք բազաներում, դուք պետք է օրինական ունենաք գրանցումները։ Ես համաձայն եմ, որ յուրաքանչյուր խստացումից հետո ՌԴ-ում օրինական դաշտում լինել, գտնվել, գործունեություն ծավալելը գնալով ավելի դժվարանում է, բայց պետք է մաքսիմում ամեն ինչ անել, եթե դուք ընտրել եք մեկնել Ռուսաստանի Դաշնություն ապրելու, աշխատելու, պարտավոր եք մաքսիմալ ամեն ինչ անել, որպեսզի օրինական դաշտում ձեր բոլոր գործողությունները լինեն։ Եթե տեղյակ չեք ինչպես լինի, խնդրեմ համեցեք կամ մեր գրասենյակ կամ զանգահարեք թեր գծին կամ դիմեք ձեր տարածքի միասնական սոցիալական ծառայության զբաղվածության կենտրոններ համապատասխան աշխատակիցներին, թող ձեզ տան նախամեկնումային խորհրդատվություն, եւ դուք ուղղակի տեղյակ եղեք, ինչ քայլեր պետք է անեք, ինչ փաստաթղթեր պետք է ունենաք, ինչ անեք, որ օրինական, որ այդտեղ գումարը շատ արագ հարցերս կլուծվեն։ Ես այսօր հենց այսօր եթերից առաջ զանգ ստացա, երբ որ քաղաքացին 20,000 ռուբլի տվել էր, չգիտեմ ում, որ իր փաստաթղթերը օրինական պատրաստի, եւ արդյունքում պարզվել էր, որ այդ փաստաթղթերը բազաներում չկան, ու մարդուն դատարանի որոշումով վտարել էին։ Եվ մենք ոչինչ չենք կարողանալ, որովհետեւ իրապես իր փաստաթղթերը կեղծ են եղել, որևէ բազայում առկա չի եղել այդ մարդու տվյալները։ Ոչ է կանոն առաջին հերթին օրինական դաշտում այդ ամբողջը այսպես փաստաթղթերը։ Հիմնական խնդիրը երկու բանով են հոդվածով է, որ մեր քաղաքացիները մուտքի արգելք են ունենում։ Առաջինը միգրացիոն հաշվառումը, երկրորդը ժամկետի մեջ բուժ զննում չանցնելը, որտեղ ցավոք մերոնք կարծում են, որ եթե իրենք մի անգամ անցել են բուժ զննում, ապա այդ դակտակարտան, որ 10 տարով տրվում է, դա նաև բուժ զննում է նախատեսում եւ այլևս կարիք չկա։ Ոչ, բուժ զննում պետք է անցնել յուրաքանչյուր 12 ամիսը մեկ։ Երբ որ լրացավ բուժ զննման տեղեկանքի ժամկետը, հաջորդ 30 օրվա ընթացքում պետք է անցնել հաջորդ բուժ զննումը։ Այլապես ձեր միգրացիոն հաշվառումը կդադարեցնեն եւ դուք տվյալ պահից սկսած կլինեք անօրինական, ստանալով մուտքի արգելք։ Եվ մյուսը, ես չեմ զլանա նորից կրկնելու, ես խնդրում եմ պարզապես հաշվարվել ձեր իրական բնակության հասցեում։ Այն հասցեում գրանցվել, այլ հասցեում բնակվելը կարող է բերել ընդհուպ միջև ազատազրկման։ Դա քրեորեն պատժելի արարք է։ Դա Ռուսաստանի Դաշնության օրենսդրությամբ նշանակում է պետությանը կանխամտածված կեղծ տեղեկատվության տրամադրում։ Տիկին Բեժանյան, մեկ այլ տեղեկատվություն էլ վերջերս հրապարակվեց, որ 25 թվականին Ռուսաստանի Դաշնությունը պատրաստ է 3000 միգրանտի ընդամենը ընդունել։ Նախկինում ընդհանրապես ինչպես է եղել, քանի հոգի են կարողացել, ընդհանրապես եղել է թվային սահմանապակում, թե ոչ, այս հանգամանքը ինչով է պայմանավորվում, ֆինանսական, տնտեսական խնդիրներով։ 3000 միգրանտ։ Անկեղծ ասած, ես այդ լուրը չեմ լսել, բայց Ռուսաստանի Դաշնության միգրացիոն հոսքերը միլիոններով են գնահատվում, եւ հիմնական մասը 87%-ը, առնվազն 23 թվականի տվյալներով, կազմում են Ուզբեկստանի, Տաջիկստանի եւ Ղրղստանի քաղաքացիները։ Ճիշտ է, մենք այդ ամբողջ հոսքերի մեջ 3-3.5% են կազմում, բայց մեր շրջանառությունն էլ 300-ից 350,000 մարդու մասին են խոսքը, 3000 ես չեմ էլ լսել։ Իհարկե ես լսել եմ, որ քվոտաներն են նվազեցվում, օրինակ ժամանակավոր բնակության կամ RVP-ի համար նախատեսվող քվոտան է նվազում, կացության կարգավիճակի, այսինքն վիդնաժից ես թվայի տրման դիմումների թիվն է նվազեցնում, ու բավականին մեծ տոկոսներով են նվազեցվում այս թվերը, 30%, 41%, և 23 թվականին բավականին նվազել է նաև քաղաքացիության դիմումների թիվը, իսկ քաղաքացիությունից 680, կարծեմ մոտ 700 անց արդեն զրկվել է ՌԴ քաղաքացիությունից։ Եվ
ուզում եմ ասել, այս առումով անշուշտ խստացումները երևում են, բայց ձեր նշած թիվը, դա, չգիտեմ, դա ծիծաղելի, դա երկու բրիգադի թվի մասին է խոսքը, այսինքն դժվար այդպիսի բան լինի, որովհետև Ռուսաստանի Դաշնությունը շատ-շատ մեծ կարիք ունի աշխատուժի և միգրացիոն աշխատանքային միգրանտների կարիք ունի և ոլորտներ կան, որտեղ բառացիորեն ուղիղ սպասարկվում է միայն միգրանտ աշխատողների միջոցով։ Եվ հիմա այդ թվի նվազումը, այս մուտքի արգելքների աճը, արտաքսումների թիվ օրենսդրության խստացումը շատ էականորեն անդրադարձել է Ռուսաստանի Դաշնության վրա և նույնիսկ իրենց քաղաքացիները խոստովանում են, որ օրինակ քաղաքների մաքրության կամ, չգիտեմ, ամենատարբեր ծառայությունների ոլորտում իրենք ուղիղ խնդիրների են հանդիպում կամ գործատուները չեն կարողանում աշխատողներ վարձել, որովհետև այս հոսքերը սկսել են նվազել։ Տիկին Բեժանի, եթե ամփոփենք զրույցը, ապա ինչ պետք է իմանան նրանք, որոնք որոշել են, որ պետք է Ռուսաստանի Դաշնությունում հաստատվեն, հունվարից նաև սպասվող փոփոխությունների հետ կապված առաջնային ինչ պետք է իմանան, եթե տեղեկացնենք։ Շատ լավ, սկսեմ նրանից, որ հունվարի 1-ից Ռուսաստանի Դաշնությունում գտնվելու ռեժիմի փոփոխություն է լինելու և խնդրում եմ մեր հայրենակիցները անպայման տեղյակ լինեն, որ նախկին տարվա ընթացքում յուրաքանչյուր 180 օրվա մեջ 90 օր գտնվելու ռեժիմը փոխվում է և 25 թվականի հունվարի 1-ից լինելու է տարվա մեջ 90 գումարային օր, այսինքն երկու անգամ կրճատվում է այդ ժամկետը։ Սա անպայման հաշվի առնեն, որ 90 օր կարող են այլևս տարվա ընթացքում գտնվել և անպայման Ռուսաստանի Դաշնություն մեկնելիս պատրաստ լինեն, որ այո, իրենք այլևս բախվելու են նոր խստացումների, ցավոք ոստիկանությանը շատ ավելի լայն իրավասություններ են տրամադրվում և պատրաստ լինեն, որ ապրիլից սկսած Ռուսաստանի Դաշնություն տարեկան գումարային 30 օրից ավել գտնվելու պարագայում իրենք ստիպված են լինելու կամ պարտավոր են լինելու ստորագրել լոյալության համաձայնագիր, ինչի պարագայում ցավոք չեն կարող նաև իրենց խախտված իրավունքների համար բողոքարկել վերադասության սկզբունքով, դատահարություն, դատարաններ, այսինքն այս իրավունքը բացակայելու է։ Եվ բայց միգրացիոն հաշվառումը շարունակում է ուժի մեջ մնալ, հնարավոր է, որ արդեն իսկ հունվարից բոլորի նկատմամբ կիրառվի այդ սահմանին մատնահետքի և լուսանկարի տրամադրումը։ Ընդամենը խորհուրդ կտամ, եթե պատրաստվում եք մեկնել կամ բնակվել Ռուսաստանի Դաշնությունում, հնարավոր եւ անհնար բոլոր տարբերակներով ամեն ինչ արեք, որ որևէ կերպ անօրինական չդառնաք, որովհետեւ դա բերելու է շատ-շատ խիստ բացասական հետևանքների։ Շնորհակալ եմ Տիկին Բեժանյան զրույցի համար։ Հիշեցնեմ, որ առաջինի տաղավարում զրուցում էի հայկական Կարիտաս հասարակական կազմակերպության միգրացիոն ծրագրերի փորձագետ Տաթևիկ Բեժանյանի հետ։